Հայ ձերիտաբում, հայ ու այսօր ես էլ քաղը Minecraft, անցած վիդիոյն ոստուք հիշում եք, ես կանյոն էի գտե, որտեղ չոր բաներ էի սարքել, դենց ապրելու համար, հետո ես գյուղ գտա ու հելաստեղ ու վիդիոն վերջացրեցի, հիմա ես կշարունակեմ, կգնամ էր գյուղը տենամ ինչ կա ու կանյոնիս հարց կլուծեմ. Շողորդ լույսը բացվում է ու տեսեք ընդ է արդեն իրեք հատ զոմբի ժիտել կա, զոմբի գյուղացի ավել ժիտ, բեց իսը լույսը կբացվեն, սաղ կգնան են աշկ, հավերն են նոր ստեղ սպավում է վան, ես եսրան կարամ արդեն կանդեմ, որտև լույսը բացվում է, այն արդեն վարվում են, արեսակը մտնեն ջուրը, երվի սկզբիս կգնամ կանյոնը սուրա, չէ երվի հետո գյուղը կորդնեմ, սկզբիս գյուղը կգնամ, է գյուղը կգնամ, հետո է կանյոնը սկգնեմ, էկան, դավ թող վարվեն, կլետ մենք չի վարվում, այվ հարվով սող, սա մենչ վերցում ենք, ես մի սուղտում ենք, բայց ոչոր սովրատում ենք, ու առակ գնում եմ, այսա որ հա նորմալ գյուղը, բայց լավ է մեծ գյուղը, այսա որ հասնեմ, այս գյուղը ինչ կա չկա կվերցնեմ տանեմ ու շարունակ, ու այս ծորենն էլ այնց պետք, լավ այսը սաղ հավակեմ շարունակեմ, ժողորդ ես շարնակում եմ վիդյոն ու ես ոստեն մեկ արդեն եկել եմ, սաղ գյուղը սրպել եմ, հեսա, ինչքան բան վերցել եմ եսի է, ու ես է մի այդ կապուտ ոչխար եմ սարքել, մյուս ոչխարը ընգավ մերավ, խարա ես իրը հետևից ընգավ, ոսկի եմ տենում ես, ռածտոն, հենա, եթե տեն մեկ գոսկին տեսեք, ասը սլայմ կա, վարվը սլայմը, հենա, թազածակ ունեցավ, հիմա, առաջաչը, սաղ սլայմները վարվում են, ուստե օբսիդիանկա, ինչ ասես կաստե, բլոկներ առակ, ըհը, այն սլայմ բանն է պետք վերցնել, իմ ասես կգնամ, մի հատը տենամ, չկա է լավ, առարը կայն, չէ լավ ստել չկա այն հետաքրքիր բան, առարը, ընդե մենակ երկատ կար ու վերջ, ես հաջորդ սերիայում ես սաղ լավանը ջուրը կչորացնեմ, հիմա մնացլը հելնեմ, սիխի չի գնում ես չեմ ասկանում, համայրը հելել եմ, որը, ինչ եմ կան տաղս կլեկտնում, այհեն ասլայմ է, թե սլայմ չի,
Was schönes, Leim und Dera. So, jetzt schaut genommen Spahn im Gang. Ah, mehr auf. Schau hin. Ich sag mehr nicht. Ciao, das sind Slime in Spahn. Jetzt sind wir aus der Artenelien, wo ich halt bei dir. Es sei ihr Ries, wo ich halt nicht gehen. Mit den Garten mit den Kopf, mit den Eier wieder in Bett kann ich gehen. Weißt du, ihr Wehen müssen nicht garmisch. Hima ist zu gehen, da ich mein Schaden. Jede wie Hima nicht gehen. Ja. Ich pack mein Gottusch kann. Oh, mir hat sie dann. Mir hat das sie dann. Ist sie kann mit dem Sparer, ne? Ich meine gar nicht, wo ich gerade Bett kommen kann. Ist sie. Ist sie, das ist. Nein, lauf. Ich kann. Mir hat das. Aus dem Metas nämlich Kaputin. Wo ist gar mit ihm, oder? Wir haben mit Trapezi. Zuerst sind zu Schmetzern. Gut mit. Ich mache den einen Schuhen, gar nicht rausbitten, nee, gar nicht herab. Der Lab, Gästschatz, gar nicht. Hoppla, Rauschiller. Ժողովուրդ, ես արդեն այս ամեն ինչ դասավորել եմ ու մի անգամ են գալ հավայի մեջ սաղ ռեսուրսներս վառվավ։ Հիմա ես տեղը ման գալի, որ դնեմ այս խոտը, տուկերը, բայց ոնց որ տեղ չկա, բայց իմ հիշելով ստեղ պետք է տեղ լինի։ Այստեղ սենցաղ կտնեմ ստեղ են վերջն է իրևի հանեմ նորմալ ունեմ կամ է չէ թմնա մի հատը հերվիսնա եմ լավա Ein Wortschalne passt in Chess Sattke, bis mir hat Pitz Sattke. Immer genau nächstes System von zum Sattke. Und der hat den Zarim, dann geht's Lila. Steh heißt der Zarik nicht kann. Steh Sangna, wo Turtschka beste kann Sangtan mitnehmen. Es ist der Macht, okay, nass der. Վարան էր նա ստեղ եմ կենթանին էր նին։ Ու էլ դես բան չեմ արել, որ կարմ ստամ։ Մեկ է կարմ սնդուկի մեջ ներ ստամ։ Եսը։ Հավ ես որ համար ես կաներ դրեք լայք էր, վարարդագրվեք իմ ալքին, չմարոնեք սեղնեք զանգակը, որ բարջ թողնեք իմ հաջորդ վիդյոները։